Բարի երեկո բոլորին, եթերում տանը լայվա ամենամեկուսացված շոուն է, ես այստեղ եմ, որպիսի զանգարեմ տարբեր մարդկանց և իմանամ, թե ինչպես են իրենք անցկացնում ինքնամեկուսացման այս ժամանակաշրջանը, միգուցե կարող են տան խորհուրդներ, որպիսի մեզ համար ավելի հեշտ դառնա, կամ ուղղակի կարոտենք դրանց և մեր կարոտը հանենք և մի քիչ այս սոցիալական հեռավորությունը զգանք արդեն անցած։ Առաջինը ու մետ կուզենամ հիմա կապել, ուշադրություն։ Ուշադրություն, իսկ հիմա ես կկապտվեմ մի մարդու հետ, ով ունի լավ ավտոմեքենա, բայց մեկա տաքսի անստում, որովհետև չի կարողանում առանց տաքսու հոտի, Ռոբերտ Մարտիրոսյան։ Իսկ քիչ անց ես կմիանամ մեր շատ լավ ընկերոջը, մեր թբիլիսյան աղբերեբոյին, աղբերեբիին Էրիկ Կարապետյանին։ Այո, զանգարենք Ռոբին և տեսնենք ինչ են անում։ Ողջույններս, Ռոբերտ, ողջույններս։ Բարև, Գարիկ ջան, բարև, բարև։ Այ, ես շատ ուրախ զգաց մի վարկան։ Մի վարկան, ժողովուրդ, իրոք ինչ-որ մի բանից նեղված է Ռոբերտը, իրոք մի հատ հասկանք ինչ եղել։ Ինչ եղել, Ռոբ։ Կատակ եմ անում, լավ եմ, լավ։ Այ, բոց ես դու, բոց, նայ ժողովուրդը ոնց է խնդում, ուրա խնդալ ես սա։ Աղբերական մի քիչ թույլ կատակներ առաջ շուտից կկտրվի, մի անա տենց։ Ինչ լավ էր։ Մինչև առաջ անցնելը եկեք մի հատ վերհիշենք Hello Panda քաղցր ձողիկների մրցանակի մասին, որ այս մեծ տուփերի մեջ կարող ենք գտնել մենք այ այսպիսի QR կոդեր։ Ահա։ Այս QR կոդերը ահա բացում ենք կամ հեռախոսի միջոցով սկանավորում ենք, կամ եթե չունենք հեռախոս կոդ կտակը Google-ում գրում ենք priz.am, այդտեղ այդ կոդը հավաքում ենք ու կարող աշահենք բազմաթիվ նվերներ, հեծանիվ, սքեյթ, հեռախոսներ ու բազմաթիվ այլ թանկարժեք նվերներ։ Լավ չի՞։ Շատ լավ է։ Ուտում ես, շահում ես, քո համար այնպես խելոք նստած ես։ Գարիկ, ուզում ես մի հատ պարզենք տեստի միջոցով դու անցյալ կյանքում ով ես եղել, քո անցած կյանքում։ Դա հետաքրքիր է։ Տեսնենք, պարզել ենք ինչ միրք ես, ինչ կենդանի ես, հիշում ես, չէ՞։ Բանան կզաքիս։ Կզաքիս, հիմա պարզենք ինչ ով ես եղել անցած կյանքում։ Գնաց հարցերը։ Նշվածներից ավելի շատ որն է համապատասխանում ձեր այժմյա մասնագիտության հետ։ Ծառայությունների ոլորտ, իրավաբանություն, մեդիա դաշտ, թե կառավարիչ։ Իհարկե ծառայությունների ոլորտ։ Լուրջ։ Ես իմ ոլորտի ծառան եմ, Ռոբ, ես ծառայում եմ իմ ոլորտին։ Մեդիա դաշտ, ման, տենց բաներ չի, ես ծառայում եմ իմ ոլորտին։ Հասկացա, որ քաղաքում կուզենայիր ապրեիր։ Մումբայ, Պրագա, Պրահա, Աթենք, Փարիզ, Հռոմ, Լոնդոն, Լիսաբոն, թե Հյուստոն։ Միգուցե Լոնդոն ես ընտրեմ, Լոնդոն։ Լոնդոն, ըհըն։ Ինչպես ես սիրում ժամանակը անցկացնել սիրած մարդու հետ։ Նրա հետ թեյ խմես, ինտերնետ մտնեք միասին, գնաք ռեստորան, խոտերի վրա թավալ գաք, թե իրար ձեր-ձերքի բռնած անձրևի տակ վազվզեք։ Միակ հետաքրքիր բանը խոտերի վրա թավալ գալն էր։ Ես խոտերի վրա թավալ կգամ, քանի որ դա և հետաքրքիր է, և անվճար։ Հասկացա։ Որ ծաղիկն ես ավելի շատ սիրում։ Արևածաղիկ, կակաչ, երիցուկ, օրխիդեա, վարդ, կակտուս թե մեխակ։
Արևա ծաղիկ։ Այո։ Վարձը շաբլոն է, մեխակը տխուր, մնացածը չեմ հիշում որոնք են, կակտուսը դե ինչի։ Արևա ծաղիկ։ Արևա ծաղիկ։ Բացառության կարգով։ Հետևյալ տեսարժան վայրերից ավելի շատ որ տեսարժան վայրին ես հավանություն տալիս։ Կոլիզեյը, Ալեքսանդրիայի փարոսը, որը երևի չես տեսել, բուրգերը Գիզայում, թե Ակրոպոլիսը։ Ես մենակ Կոլիզեյն եմ տեսել, որտեղ բուրգերը Գիզայում, եթե հիշում ես, դու գնացիր տեսար, ես չեկա։ Այո, փողջուն է, հիշում եմ։ Կոլիզեյը։ Կոլիզեյը։ Կոլիզեյ։ Ահա, մնաց վերջին հարցը։ Քո սիրած երաժշտության ժանրը։ Էթնիկ երաժշտություն, պոպ, ռեփ, ինստրումենտալ, էլեկտրոնային երաժշտություն, դասական թե մետալ։ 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 Վերջ։ Ուզա, ահա։ Պատասխանը։ Ոնց եմ վախենում ամեն անգամ ես քո ռեակցիայից։ Ինչ։ Այո։ Ով է մեղել ես անցած կյանք։ Մարմնավաճառ։ Լուրջ ես ասում, ինչքանով ես, ինչքան ես եղել։ Հանբեց ինչից ատենց ենթադրեց։ Ես տվում էլ բանից, Կոլիզեից, Կոլիզեի դեմն ես կանգնել։ Հին հռոմում կարքերով եկել են։ Տարել են խոտերի մեջ թավալ են եկել, հա։ Այո, տարել են խոտերի մեջ թավալ են, թե վերջում բան են նվիրել։ Վարդ, ինչ ընտրեցիր, չգիտեմ, չեմ։ Արևա ծաղիկով։ Արևա ծաղիկով։ Այսինքն մի բաժակ արևա ծաղիկով եկել վերցե տարել են Կոլիզեի դեմից, խոտերի մեջ թավալ են եկել եւ ծառայություններ են մատուցել, հա։ Կտել են, էլի, կտել են, մի արևա ծաղիկով տարել են։ Շատ հասանելի հարց ես եղել, էլի, դու հարց, պարզապես հին հռոմեական հարճերից ես եղել, բայց էսի շատ ուժեղերա, Օսկարը գնալով ուժեղանա, բանան կզակիս մարմնավաճ։ Ոչ է հպարտանալու բան չնկավ, հա։ Դարապես։ Բայց հաստատ էտ եղավ։ Ահա, անկեղծ էտ եղավ, ուղակի անջատվեց էկրանը, թե չէ ցույց կտա, յա։ Դե նու ռուսերեն գրեց էտ բարը, ես հայերեն ասեցի, էլի։ Լավ, հասկացանք։ Լավ, քանի որ խոսեցինք մի քիչ ոնց որ անորակ, ոնց ասեմ, այդ մասնագիտությունից մի քիչ ծիծաղելու եւ չսազող, էլի, արի միանգամից խոսենք քո վերանորոգումից, տեսնեմ ուր ես ասել։ Խոսեցինք անորակ, այո, մասնագիտությունից, բայց հիմա կխոսանք շատ որակյալ պաստառներից, որը ներկայացնում է Exterior Group-ը։ Իդեպ հասարակ պաստառներ չեն, որ անցած անգամ ես քեզ ցույց տվեցի մի քանի շաբաթ առաջ հասարակ պաստառանք, ուրիշ 3D պաստառներ են ֆոտոներով։ Ինչ ֆոտո ուզում ես կարա լինի, մեջը կա Երևանի տեսարժան վայրերի ֆոտոները, օրինակ Կասկադը, Զվարթնոցը, Գառնիի տաճարը, Տաթևի 3D ինչ նշանակում, որ ուղիղ նայում ես, խորություն ես զգում։ Այո, հա, ես 3D պաստառներ են իրանք, հա, Exterior Group-ն է էքսկլյուզիվ ներկայացնում։ Կարաս 10,000 դրամից սկսում ա գնես։ Ինքը գեղեցիկ, ես կարաս քո ննջասենյակում օրինակ փակցնես ու պարկած ոնց որ Կասկադին նայես կամ Գառնիի տաճարին, որ Գառնիի տաճարում պարկած լինես։ Օրինակ կարաս երևի ինձ թվում ա ֆոտո պատվիրես ձեր բակը, որտեղ ես մեծացել ու Դավիթաշեն, չէ՞։ Դավիթաշենում դիմացը ձեր բակը լինի, այդ բեսեդկան տղաներս ես նստած ու քեզ զգաս ոնց որ քո հայրենի օջախում, հայրենի բակում։ Դու ինձ հետ ակյուկիրա ինչ ես պատվիրել։ Ես պատվիրել եմ բան, միաց այդ ֆոտո պաստառը մեծ վիճինայավ։ Տեսա, դու վիճինայում ես մեծացել, դու որ տորամանությամբ ես եկել այդտեղ։ Ալա, քսազի, չէ, ես համոզված եմ, որ սա կատակ չէր, այ ամենավատը էր։ Հա, չէ, բայց շատ, իրոք շատ ինքս էս բնական ու մեծ չափսի ֆոտո պաստառներ են, իրոք քեզ դուր կգա։ Մի հատ ծնունդը քո երբ էր։ Սեպտեմբերի 20-ին, չէ՞։ Սեպտեմբերի 20։
սեպտեմբերի 20-ին ես քեզ անպայման մի հատ ընտրի որ թեմայով ֆոտո պաստառ էքստերիեր գրուպից կնվիրեմ անպայման։ Ես քիշացնեմ։ Всё, իսկում էլ չեմ նվիրի, իմացան արդեն էքստերիեր գրուպումա, նույնիս կարող են զանգարել 060 66 8888։ Եվ իմացան ծնունդս երբա։ Այո, սեպտեմբերի 20 հորոսկոպով կույս է գալիքը, այն մարմնավաճառը հիշում եք որ չի բռնում։ Դե ի՞նչ էս ուրախ նոտայի վրա եկեք հայտարարեմ Գովաստ Armenia TV-ի եթերում, որից հետո կմիանանք Էրիկին։ Այո։ Տանը լայվա։ Դե ի՞նչ Ռոբերտ, կարծում ժամանակ է որպեսզի մենք միանանք Էրիկ Կարապետյանին։ Կզանգարես նրան, որ խնդրեմ։ Զանգարիր։ Զանգարեմ։ Էրիկ Կարապետյան ներ հյուրին, ներողջույն։ Ո՞նց ես։ Լավ, լավ, դուք ո՞նց եք։ Լայս Նյու Յորքում ես, այ հիմա դու ես ի՞նչ հետևը։ Նայ, քանի որ Նյու Յորքյան պաստառը հետևը շատ։ Միանգամից սկսենք, քանի որ հնարավորություն չկա գտնվել այս կամ այն քաղաքում, ամեն օր մի տեղ եմ գտնվում, փոխում եմ նկարները։ Իսկ երեք ի՞նչ նկար էր։ Երեք Թիֆլիս էի գնացել։ Երեք Թիֆլիս էիր։ Հետևը ի՞նչ։ Թիֆլիսում, լավ, թե Քութայիսում, ասեն Քութայիսին Թիֆլիսին հաղթում է, հա, ամեն ինչով։ Ինչո՞վ։ Ինչո՞վ։ Ձերի ուժով։ Ձերի ուժով, հա։ Միգուցե, չգիտեմ, Քութայիսում լավ։ Այսինքն ինչ ենք մենք հիմա Քութայիսից խոսում։ Դե Քութայիսի аэроպորտից ավելի է։ Ավելի է շատ չէ՞ տրվելը։ Միգուցե։ Սսեցիք Նյու Յորքից ասակ Քութայիսի։ Ո՞նց եք ժողովուրդ, ո՞նց է անցնում օրերը։ Այդի հեչըլը դու ասա Քութայիսի ո՞նց։ Քութայիսի ո՞նց անցնում։ Ինձ թվում է հիմա այս պահին, անկախ նրանից, թե որ քաղաքում ինչով են հաղթել առասարակ երբևիցե, հիմա բոլոր տեղերում են նույն վիճակն է։ Բոլոր տեղերում մարդիկ տներում նստած են, սպասում են այս ամենը անցնի, ավելի պոզիտիվ կյանքին վերադառնանք, նախքին կյանքին վերադառնանք, այն լավ կյանքին վերադառնանք, մեր ընկերներին վերադառնանք, մեր ընտանիքներին։ Ես օրինակ ինչի ասեցի ընտանիքներին, որովհետև ծնողներս Վրաստանում են։ Այս ընթացքը չեք տեսնվել, հա։ Վրաստան Թբիլիսի չէ՞, Քութայիսում չեն։ Այո, Թբիլիսի։ Շեղում եմ ես Քութայիսի կողմը, էլի։ Դուք ո՞նց ասում։ Այո։ Գարիկ, վրացերեն բարեր գիտես դու։ Դե ինչ որ դու գիտես, Գամար Ջոբայի մակարդակի էլի, շատ ճիշտ։ Ես ուզում եմ հիմա մի հատ զուտ էի միշտ հետաքրքրելա, որ ինձ օտար բառ ասեն, հեսա Էրիկին խնդրենք։ Ես կարամ մոտավորապես հասկանալով թարգմանեմ ինչա։ Մի հատ իս բառ ասա վրաստերեն, մի հատ էլ Գարիկին։ Մենք ասեք էտի ինչա նշանակում, տենանք կարանք հասկանալ։ Մեկ բառ թե նախադասություն։ Մեկ բառ, ցանկացած մի բառ ասա վրաստերեն, տեսնենք կգուշակենք ինչա նշանակում։ Էդ էր, չէ՞ ուզում Ռոբերտ։ Հա, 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 հետաքրքիր է, էլի։ Գիտրի։ Գիտրի։ Նասկի։ Գլխարկ։ Գիտրի։ Գիտրի։ Խորամանք, հա։ Գիտրի է դες։ Այդ գիտրին չի, այդ ձեր իմացած գիտրին չի։ Գիտրի։ Գիտրի։ Լիմոն, լիմոն, կիտրոն։ Նո, բայց արդեն մոտ է։ Նարինջ։ Չէ, ոչ։ Մանդարին ուրեմն։ Դեղին, դեղին։ Ոչ, ոչ, չէ, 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 ավելի կանաչոտ երի, կանաչ։ Լիմոնի տտու։ Ահա, դե որ ասում ես մոտ, լավ ես կիտրին ասում։ Քութայիսի։ Կիտրին, հազդաբու մեկ, կիտրին, հա։ Կիտրին նախ ինքը էլ շատ խիտրի բառ է, այդպես խորամանկ էլ, միանգամից չես գլխի ընկնում, բայց ինքը իրականում նշանակում է վարունգ։ Այ, կիտրի արա, պամիդորով կիտրին, հա։ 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 Էլի, էլի, էլի։ Էլի, էլի բառասը։ Հա, էլի խնդրում եմ։ Ահա։
Բար չես գտնում պետքան։ Ուզում եմ վատ բար, վատ չէ, բարդ բար գտնեմ, որ չկարողանա։ Հասկացա, բարդ բար։ Բարդ բար։ Այդ ալի կլագլի այդ բարերից ասամ երկու հատ, էլի։ Չի։ Այդ սած այի այսպես բարեր կա, չէ՞ դրանից։ Վատ, վատ կապ բարերից, էլի, վատ կապը։ Լավ, ասեմ։ Այդ շատերը միգուցե նույնիսկ գիտեմ, բախախի։ Ինչ? Բախախի։ Այս մասը, որ հաստալում մի քիչ։ Բոխախի։ Բոխախի չի։ Բախախի։ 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 Խնձոր։ Ոչ։ Բախ, բոտաս, բոտասներ։ Բախախի։ Ոչի կրասիու է բախախի դիաձել։ Չէ։ Բախախի։ Բախախի։ Խեղտվում եմ։ Բախախին հնա։ Չէ։ Բախախի։ Բախախի։ Նայ, ես Բաբագից է բախախի։ Նույնիսկ բան կա մի հատ ասացված կա, որ ասում են բանը, ասացված կա, ոնց։ Բախախիները աշտանն են ասում։ Ասում են բախախի ցղալշի ղիղինեps։ Ահա։ Ով աշխատի դա։ Ծառի ծերուջինք։ Չէ։ Լավ, վերջ, հաստատ։ Բախախի կարող է, կարող է, այն որ հաստնում եք, լավ։ Կան բախախին ընդամենը գորդա նշանակում, գորդ։ Գորդ։ Լիգուշկա։ Հա, ես բախախի, մոչկարացա, մի քիչ կանեցա։ Ասում եմ բախախի։ Կանաչ բաներ ես ասում, էլի վարունգ գորդ։ Հիմա մենք ես հայերեն բաներ ասենք, շատի է հիմա։ Հիմա դուք ինձ ասեք հայերեն բաներ, ես փորձեմ։ Հայերեն, հա։ Ասում եմ։ Գայլիկոն։ Ինչի տոն։ Գայլիկոն։ Ինչի տոն։ Գայլիկոն։ Հա, գայլիկոն, գայլիկոն։ Գայլի հետ կապ ունի։ Չէ։ Ոչ գայլի, ոչ կոնի։ Դե ասա, հիմա մենք հայերեն բաներ ենք ասում, դու պետք է։ Ես մամիկոնը գիտեմ, գայլիկոնը չգիտեմ։ Չէ, մամիկոնին գիտեմ։ Գայլիկոնը կոնին գիտե, գալիկոնը չգիտե։ Գայլիկոն։ Գայլիկո։ Էդեն բանը գայլիկո։ Ասա, ասա բոլ գայլիկո։ Ասա, ասա լուրջ ես բանը, բարեր կա հայերեն, որ միջազգ չգիտեմ։ Դրել, դրել, դրել։ Դրել, դրել։ Դրելի։ Դրելիբի, դրելիբեբի։ Դրելիբի, դրելիբի։ Հա, դրել, դրելեբի։ Դրելեբի։ Ես հասկացա։ Դրելեբուս։ Միատել եմ բառասը։ Ասա, ասա։ Վարդակ։ Վարդակ։ Վարդակ, այո։ Կարաս վրացել, կարաս վրացել են ասես, եթե հայերեն չես կարում։ Վարդակը, չգիտեմ ինչա։ Ինչ որ շորի հետ կապ ունի։ Չէ, այդ օձիկը չի, չէ, վարդակ։ Վարդակ։ Какой вардак вы устроили здесь? А, таптпац վիճակ, էլի վարդակ։ Таптпац վիճակ, շատ վարդակ։ Չէ, վարդակը էլ հոսանքը, որ մցնում ես այդ ռոզետկայի մեջ, ռազետկան։ Հա, հա, այն աչ երկուսից մեկը։ Ծախը։ Բայց ինչի՞ է ռազետկան ու վարդակը։ Վարդ բարից, երկուսն էլ վարդ բարից։ Հա, ռոզա էլի, հա, ռոզետկա վարդակ, դա էլ տենց է։ Էր։ Հաո։ Դու մինչև որ տարիքն ես եղել Վրաստանում։ Դե մինչև դպրոցը ավարտել է, 17։ 17 տարեկան մինչև ապրել, հետո արդեն եկել ես Հայաստան, դե ընթացքում գալի մրցույթներ էի մասնակցում դու։ Ընթացքում գալիս գնում էի, մեկ ամիս կարելի ասել ստեղ էի, մեկ ամիս ընտեղ, բայց հիմա էլ էլի գնում գալիս ենք, կապը կամ միանշանակ, որովհետև բարեկամներ ունենք, հարազատներ, տատի, պապի։ Որ դու ընտեղ լինեիր երկիջ, կուզեիր որ ընտեղ լինեիր երկիջ, այսինքն ես ես մակարդակի ես հայտնության ես սիրվածության երկիջ լինեիր Վրաստանում, որտեղ տենց նաև մեխանիկորեն լինելու էր Հայաստանում, ցանկացած տեղ, որտեղ հայերը ինչ որ հաջողության են հասնում, մի քանի անգամ բազմապատկված Հայաստանում այդ հաջողությունը լինում։ Միգուցե ցանկություն եղել է այն ժամանակ, բայց ես ուրախ եմ, որ ամեն դեպքում այսպես է ստացվել, ընդհանրապես չեմ բողոքում, բայց կուզեի, ինչու ոչ, չնայած երբեմն
վրացիները ոնց է որ դու ասում ես լինեիր հայ, քեզ կիմանային այստեղ sense տենց, վրացիները իմանալով որ ես Թիֆլիզի հայ եմ, իրանք ոնց որպես իրանց հայ, իրանց հայ, շատ վրացիներ նույնիսկ ճանաչում են, գիտեն։ Հա, կա տենց բան, հետաքրքիր է։ Քեզ փողոցում ճանաչում են վրացիները։ Ա, բիջո, մի այդ։ Ա, երբեմն նույնիսկ պարկով շիկերը գումար չեն վերցնում։ Ասում են գնա գա, մի դի։ Պարկովշիկները։ Մի հատ պարկովշիկների հետ կապած լավ պատմություն պատմեմ։ Ուրեմն մեկ անգամ Հայաստանում Երևան քաղաքում դուրս էի գալիս, այս պարկով ոնց հա այդ հայերեն ոնց հա պարկովշիկը, որ հայերեն ասեմ։ Ավտոկայանատեղչիկ։ Մի խոսքով, այդ հրաշալի մարդիկ, մարդկանցից մեկը ինձ ասաց, գումարը պետք չի գնա, նորմալ է։ Ես ասացի, որ տենց չի կարա լինի, դա ձեր աշխատանքն է, ձեր գումարն է, խնդրում եմ վերցրեք, շնորհակալություն ձեզ։ Այդպես նա ասաց, չէ, չէ, ինչ ես խոսում, վայ դե, որ ասում եմ գնա, բան։ Ասում եմ, չէ, էլի խնդրում եմ ձեզ, նեղացնում եք ինձ, ես գումարը վերցրեք, ասաց, արդ մի հատ հարց էլի քեզ տամ։ Ասաց, լրջացա մի անգամից, ասում եմ, դու Վարդան Բադալյանը չես։ Ասի, այո, ասեմ, դե որ ասում եմ գնա, էլի։ Այդպես այն, բանում էլ Վրաստանում էլ մտածում են Կիկաբիձեն եմ ու փող չեմ վերցնում։ Տես մեծ ես Երևում։ Մի բան է տալիս են, չէ։ Բայց դու թե կարային, գիտես չէ, Վարդան Բադալյանի ձենով խոսայիր, մի անգամից համոզվեր էլի։ Կարում ես օրինակ Վարդան Բադալյանի նման երկես դու, լիքը բան ես կարում անես։ Յոթ կոպալակ փոյին մտնեմ, չէ դու կասեիր, կես կանեմ, շնորհակալություն։ Ակ, բայց կան նոր նմանակումներ, որ մենք չենք տեսել, երկար ժամանակ չենք հարցել քեզ հետ։ Չկա, որովհետև ոչ ոքի չեմ տեսնում։ Լուրջ ես ասում։ Էր, գիտես ինչ եմ առաջարկում, բատարի կայֆ բան անենք, ես առաջինը հիմա էքսպերիմենտալ ավելի շատ, առաջինը ես կփորձարկեմ, հետո հերթով դու գալիք էլի ես շարունակեք դրանքով գուշակի։ Ես ջուրը լցնեմ բերանս, կոկորտես։ Մի արդեն հետո։ Ու հայտի երկից մի հատ ցես տող ասեմ, գուշակեք որ նա։ Հա, գնաց։ Հայերեն բայց։ Դավայ։ Կապ չունի, հայերեն, ռուսերեն, ինչ լեզվով կուզեմ կանեմ։ Հայերեն եմ ես ասում։ Լավ, եսի քանի որ սկիզբն է հայերեն այս մեկը, հետո բայց չեմ ասելու ինչ։ Ինչ? Ալա։ Յաթե։ Երկեցիր թե արտասանեցիր։ Ես ի՞նչ։ Դու հարբած մարդ գորա, որ բալկոնից բանալին գցեն։ Յաթե։ Վերջին անգամ։ Լավ, գոնե լեզուն ասա, նոր արա։ Ավա սպասի, ես կարող չեմ կարող, խեղտվեմ, մի բար կան։ Գնաց։ Խեղտվես, ես 3 անգամ արեցի։ Սպասի։ Դու ես տենց չեմ խոսում սովորական կյանքում, մի բար կան։ Օլո, ես դժվար ա, սպասի։ Ո՞նց դժվար ա։ Անիրական սերես, անիրական։ Լուրջ ես, ասում դու կրայցիր այդ երկը։ Այո, անիրական սերես, անիրական։ Ես շիկար։ Անիրականն եմ ման, ասես սերես անիրականը խեղտվել եմ ուղակի։ Հիմա դու ես էր։ Ես։ Բայց դու վտանգավոր բան ես, զգուշ եղի։ Մի րոպե, այս ուղակի խմեցի, մի բարկեմ։
Աղ հա Աղ Աղլուսին, լուսին, աղլուսիններ, ուզում եմ քեզ նստել։ Այո, բայց ավ հասկացար, որ խոսում է տենց, դրա համար է հասկանում է ինչ ենք ասում։ Նույնիսկ կարելի է չկրկնել, ծիրել է հասկանալ։ Ես եմ։ Բրավո։ Հա։ Կարգուր գործ գակ մոկլեղա Այ Յարեթի բարերը ծորած վերանից այդ վերջում Կարգուր գակ կարգուր գնալը Կարգուր գակ Յարեթի նայել Կարգուր գենք Նենեն ճիշտ է գնում է Բայց ինչ որ նայել, չէ? Նայելը ճիշտ է։ Լու արեգակին պետք է հերվից նայել։ Այո, այո։ Խեղտվես, եթե շատ մոտենաս։ Այո, խեղտվես, եթե շատ երկես։ Հիմա դու ես գարիկ։ Օքե։ Բազիկ։ Եթե չէ գուսի գուսի գագագա, եթե չէ գագա։ Դան դան դան։ Միատել։ Բազիկ, միատել է բար։ Մի քիչ երկեմ, որ ավելի հասկանալ լինի։ Երկի, երկի։ Կործանվում ես այդ ինչը։ Lady Gaga էր, Gaga, la la. Gaga, la. Ամեն հայրենա, վերջին անգամ, դժի կմեռնեմ իսկական։ Եթե չէ, ինչ ես անում, չգիտեք, ո՞տ ես անում։ Բանա։ Հոյնար, հոյնար, ինչ է։ Վերջ անգամ ասում եմ, լավ։ Բանը, խենտ, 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 գրակիմ պես խենտ է։ Հայր ճան։ Այո։ Էլ դու ես իմա։ Հոյ։ Գնաց։ Մի վարկյան։ Կողքըտ աղ պյուրա, սենց։ Չէ, երկու բաժակ կարջրով։ Հա։ Երկ։ Հաջան։ Նայ։ Մանավատ որ ձայնավոր է լինում, կուլ է գնում։ Մի հատ եմ անում։ It's corona time, guys. Ոնց որ ծամած կասետ էլ դա ես։ Բայց մելոդիան կար։ Նայ, մելոդիան ուզի։ Լավ, դիցենք ասա։ Ա, լավ ասա։ Ասեմ, բայց դու չես գալիս։ Ա, ճիշտ է։ Մի այն քո մասին եմ լալիս։ Ա, մի այն քո մասին եմ։ Հիմա ես եմ։ Խմում։ Դա է։ Մի վարկյան ես հանեմ, որ հեշտ լինի։ Տամամաշար պտտեկա։ Տամամաշար պտտեկա։ Տամամաշար պտտեկա։ Իստված ինչ որ մեկին կանչում ես։ Տամամաշար, հիմա դու ես գարիկ, այո։ Ես եմ։ Մարդիոտ, մարդիոտ, մարդիոտ։ Մենակ դու կար այն հասկանալ ինքը չէ երկու։ Մարդիոտ, մարդիոտ, մարդիոտ։ Բարելել սարով արավոտ։ Ռոբին էր հասկանալը, որտեվ ինքը առանց ջրի տենց է երկում։ Լավ, ես եմ։ Այո։ Մի վարկյան։ Ռռռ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 
Համայակ ջան, Համայակ ջան։ Մի հատ բան ասեմ, բայց ես լավ ձև կտա, կարելի է չերկել սենց ալ, նայ։ Չէ, չի կարելի, տես պետի բարեր ասես, սա գրդոն հաղորդում չէ։ Բար պետի ասես։ Լայվ խակ ես անում, լայվ խակ։ Լայվ խակ, լայվ խակ։ Էրջան, շնորհակալություն քեզ շատ, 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 շատ։ Ձեզ եմ շնորհակալ, պոզիտիվ լայվ եթերի համար։ Եվս մեկ անգամ հուսով եմ բարի լիցքեր ենք հաղորդում մեր հանդիսատեսին Armenia TV եթերում։ Այնպես որ ողջունում եմ բոլորին, շուտով կհանդիպենք ոչ թե լայվ էկրաններից, այլ լայվ կյանքում։ Այո, հաստատ, բայց մինչև դա միշտ հիշեք, տանը լայվա եւ բոլորս միասին գնաց։ Может днем, а может ночью. Test your mind.